Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Երևանի Վաղարշան փողոցի շենքերից մեկում առանց պետական գրանցման և հատուկ թույլտվության լիցենզիայի կազմակերպվում է պոկեր տեսակի կենդանի խաղեր, ինչպես նաև ապօրինի կերպով շրջանառվում են տարբեր տեսակի թմրանյութեր։ Տեղեկությունների հիման վրա կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողներն իրականացրին օպերատիվ հետախուզական տարաբնույթ միջոցառումներ, համագործակցելով պետեկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչության ծառայողների հետ։ Արդյունքում պարզվեց հետևյալը. Քննությանը հայտնի տվյալներով նախորդ տարվա նոյեմբերից Վաղարշան 15:15 հասցեում առանց պետական գրանցման ու լիցենզիայի պոկեր տեսակի շահումով խաղերը վարձու խաղավարների միջոցով կազմակերպել է Երևանում բնակվող 34-ամյա մի տղամարդ։ Մասնակիցների շահումից 3-ից 4% գանձումներ կատարելու եղանակով ապօրինի խաղատունը շահումով խաղեր կազմակերպելու յուրաքանչյուր օր ստացել է 500-ից 600 դրամ շահույթ։ Այս ապօրինի ձեռնարկատիրական գործունեության հետևանքով միայն հատուկ թույլտվության պետական տուրքի մասով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի 5,500,000,000 դրամի վնաս։ Հունվարի 17-ին իրականացվեց հատուկ միջոցառում, որի շրջանակներում ապօրինի խաղատանը հայտնաբերվեցին ու քրեական ոստիկանության գլխավոր վարչություն բերման ենթարկվեցին 10 անձ։ Ապօրինի խաղատանը կատարված զննությամբ բացի խաղատնային պարագաներից հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված մի քանի գրամ քաշով։ Դեպքի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում քրեական գործ է հարուցվել, որն ուղարկվել է պետեկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։